Ֆորտունայի եթերում Լրատվության ժամը, ես Անիտ Կարապետյանը բարևձեզ։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի առաջարկությամբ մարզպետարանի նիստերի դահլիճում համատեղ ծրագրերի քննարկման նպատակով հանդիպում տեղի ունեցավ Վանաձորի բարձրագույն ուսումնական հաստատությունների ռեկտորների Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի ներկայացուցիչների հետ։ Վանաձորի Բուհերի ռեկտորների ու տեխնոլոգիական կենտրոնի ներկայացուցիչների հետ հանդիպումն Արթուր Նալբանդյանը սկսեց 2017-ի Լոռին Սմարթ Մարզ լինելու մասին որոշումից, մարզի զարգացման գերակա ոլորտներից մեկը համարելով տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացումը բոլոր բնագավառներում։ Մարզպետը ներկայացրեց առաջիկայում իրականացվելիք ծրագրերը, խոսելով Ֆրանսիա կատարած IT ու համագործակցության հեռանկարների մասին։ IT-ի ժամանակ մենք անդրադարձել ենք բոլոր այդ հարցերին և եղանակային պայմանները, երբ որ մեզ թույլ կտա 2017-ի գարնանը, արդեն մենք սկսելու ենք Թումո կենտրոնի նաև շինարարական աշխատանքները և չի բացառում, որ մեկ տարվա ընթացքում բարերարները հասցնեն շինարարական աշխատանքները ավարտել։ Մենք 2017 թվականին ավարտել ենք նաև ԴՍՀ-ի և ԴՊՏ-ի խաշմերուկներում գտնվող այդ Սմարթ կենտրոնի ամբողջական շինարարական աշխատանքների ավարտը և այդ հնարավորությունները առաջին որևէ մարզ չունի։ Եվ ինստում են դուք էլ պետք է ավելի շատ շահագրգռված լինենք, որպեսզի Լոռու մարզը դարձնենք Սմարթ մարզ։ Վանաձորի տեղեկատվական կենտրոնի բիզնեսի զարգացման պատասխանատու պատվական Հախինյանը տեղեկացրեց, որ կենտրոնում իրականացվում են մասնագիտական որակավորման բարձրացման ուղղված ինժեներական ոլորտի ծրագրային անվճար դասընթացներ, որոնց կարող են մասնակցել ինժեների որակավորման մասնագետները, մյուս դասընթացները վճարովի են։ Մարզպետն էլ պատրաստակամություն հայտնեց ֆինանսական որոշակի աջակցություն ցուցաբերել այն մասնագետներին, ովքեր ծրագրային դասընթացներին մասնակցելու ցանկություն, սակայն հնարավորություն չեն ունենա։ Բուհերի ռեկտորներն էլ խոսեցին ուսանողների ծրագրավորման դասընթացների նկատմամբ ակտիվության մասին, ինչը բացակայում է ուսուցիչների մոտ։ Աշակերտների ակտիվությունը շատ-շատ մեծ էր։ Ինչը չի կարելի ասել ուսուցիչների մասին, բնականաբար դա որպես մարդահարավ է ուզում քննարկենք եւ հետեւությամբ աշխատանքային ծրագիր նշանակի, թե ցավոք դեր ունի լավ։ Լավ աշխատանքային փորձ ունեն, չգիտեմ ինչ է ունեն։ Նույնը մանկավարժների մեջ։ Այդ խնդիրը ունեն ինքնասիրահարված մանկավարժները, որ նրանց փորձ ունես վերապատրաստել, վերջում ժամանակ փոխվում, չէ, մոտեցումներն են փոխվում, պահանջներն են փոխվում, աշակերտների մտածելակերպն են փոխվում, տեխնոլոգիաներն են ամբողջությամբ փոխվում։ Մենք պարտավոր ենք, չէ, անընդհատ այս պրոցեսի մեջ մենք ինքներս ինքնակրթվենք։ Քննարկմանը հնչեցին առաջարկներ, օրինակ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի դասընթացների համակարգող Նելսոն Մամուլյանը գործընկերների հետաքրքրություններն էր ցանկանում ճշտել և առաջարկում առայժմ ներդրումների զգալի մասն ուղղել մասնագետ կադրերի պատրաստմանը։ Մարզում ցանկացած ոլորտ այսօր արդեն անհեռանկարային է, եթե իր մեջ չի ներառում տեղեկատվական տեխնոլոգիաները, դրա համար էլ անհրաժեշտ է համախմբվել առկա ռեսուրսները ճիշտ օգտագործելու հավատալ հաջողությանը, որով միայն հնարավոր է մարզի տնտեսության զարգացման գործում լուրջ առաջընթաց գրանցել։ Ամփոփելով հանդիպումը եզրափակեց մարզպետ Նալբանդյանը։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շնորհակալ ենք թողարկումը։ Գուգարած թեմի առաջնորդ Գերաշնորհ Տեր Արքեպիսկոպոս Ջուլջանի առաջնորդությամբ Վանաձորում ոցվել է նոր խաչքար, որն ըստ նախաձեռնողների պահապան կլինի փոքրիկներին։ Վաչե Մատինյանի ռեպորտաժը։ Օրհնեսի եւ բահբանեսի խաչքարս այս նշանա։ Սուրբ խաչիս ես սուրբ ավե դարանաս եւ ավորը շնորիվ ամբամ։ Որ եւ որդվո եւ օգնի սրպո աժմե միշեմ հավիդյանս հավիդենի ծամե։ Օմություն եւ փառք որ եւ որդվո եւ օգնի սրպո աժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենի ծամե։ Վանաձորի հարավարևմտյան հատվածում գտնվող սարերից մեկում Մկրտչյանների ընտանիքի նախաձեռնությամբ կանգնեցվեց խաչքար, որը նվիրվեց բոլոր հայ մանուկներին։
Հաշկարի կանգնեցման միտքը առաջացել էր Արմեն Մկրտչյանի մոտ, վերջինս քանդակագործ ընկերոջ Արմեն Ալեքսանյանի հետ միասին որոշեցին Քիմշեն թաղամասի մոտ գտնվող լեռան վրա կանգնեցնել խաչքար, որը պահապան կդառնա ինչպես վանաձորին ու վանաձորցիներին, այնպես էլ բոլոր հայմանուկներին։ Այս խաչի կանգնեցման նպատակը դրվեց նրանով, որ մեր երեխաները առողջ մեծանան, այս խաչը լինի պահապան մեր մանուկներին, հայ մանուկներին, ընդհանրապես աշխարհի բոլոր մանուկներին, մեր հայ երեխաների գլխավորությամբ, թող բոլորը միշտ առողջ լինեն և երջանիկ։ Թող այս խաչը սրանից հետո պահապան լինի ամբողջ Վանաձորին և մեր հայությանը։ 3.5 մետր բարձրություն ունեցող խաչի տեղադրման աշխատանքները բարդ են եղել։ Քանդակագործին և խաչքարի կանգնեցման հեղինակին օգնել են թաղամասի տղաները։ Սեփական ուժերով փոքրինչ բարեկարգել են Սարիգագաթ տանող ճանապարհը, մաքրել են խաչին հարակից տարածքը և այլն։ Միայն գովելի խոսքեր կարելի ասել իրենց մասին ու հպարտանալ, որ մեր կողքին կան այսպիսի մարդիկ։ Ու ես ցանկանում եմ մեր քաղաքում տարբեր տեղեր բարեկարգվի մեր քաղաքի ամեն մի անկյուն։ Այսենց հավաքվենք ու կարողանանք մեր քաղաքի համար անել ամենալավը, որպեսզի բարգավաճի ու դառնա իրոք նոր Վանաձորը, որը մենք երազում ենք։ Սարը նախկինում ունեցել է թաթարական ծագման բանում, որը դարեր առաջ կնքել են քոչվոր ցեղերը։ Մինչ օրս բնակության մեջ շրջանառվող անունը դուր չէր գալիս քաղաքացիներին, ուստի բնակիչների և Վանաձորի քաղաքապետի միջնորդությամբ այսօրվանից Սարը, որտեղ կանգնեցվեց խաչքարը, անվանափոխվեց և դարձավ խաչասար։ Բնակիչների խնդրանքով թաղամասի բնակիչների և նաև բարերարների, ովքեր որ խաչը նախաձեռնել են կանգնեցնելու, ես նաև առայժմ խնդրանքով դիմեցի Սեպու արքեպիսկոպոս Չուլջանին, գերաշնոր, որպեսի առայժմ գոնե հոգևոր առումով Սարը անվանվի խաչասար, միջև մենք կարողանանք նաև պաշտոնապես, եթե կարողանանք, անվանափոխենք։ Կուգայաս թեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջանի խոսքով պետք է մոռանալ օտարացին տեղանունները և դրանք անվանակոչել հայեցի։ Խաչքարի կանգնեցման և ոսման կարևորությունն էլ կայանում է, որ տեղանքը դարձավ ուխտատեղի բոլորի համար, իսկ քրիստոնեական խաչը իր ողջ զորությամբ պահապան կլինի և Վանաձորին, և վանաձորցիներին, և բոլոր մանուկներին։ Խաչը զորավիգի պահապան է համայն մարդկության համար, բայց առավելապար պահապան է բոլոր նրանց համար, ովքեր իր սրտե հավատում են խաչի զորությանը։ Եվ խաչը զորավոր է մեր հավատքով, խաչը զորավոր է եղել անցյալում, ներգայում և հավետ զորավոր է։ Այս խաչքար, ինչպես գիտեք, նվիրվեց ոչ միայն մեր քաղաքի համար, հատկապես հայ մանուկներին է նվիրված։ Հայ մանուկները գիտեք, թե որքան մեզ համար հարազատ են ու սիրելի, քանզի մենք գիտենք, որ մեր երկրի ապագան հայր մանուկներին են, և հայր մանուկները պետք է առողջ մեծանան, կրթվեն ու դաստիարակվեն, դառնան ապագա զինվորները, ապագա քաղաքացիները, ովքեր մշտապես բարեպաշտությամբ ու իրենց ազնվությամբ սադար կանգնել մեր Սուրբ Եկեղեցուն, մեր հայրենիքին։ Խաչքարի օրհնությունից հետո արքիպիսկոպոս Չուլջանի առաջնորդությամբ օրհնվեց և ներկաներին հյուրասիրվեց մատաղ։ Օրհնեցի և սրբեցի մատաղս անվանափ Հոր և Օրդվո և Օգնուս Սրբո, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն, ընդունելի մատաղ լինի։ Մկրտչյանների ընտանիքն ու քանդակագործը նշեցին, որ ժամանակի ընթացքում թաղամասի բնակիչների հետ համատեղ բարեկարգելու են տարածքը, ինչպես նաև կանգնեցվելու է մատուր, որպեսի ուխտավորները խաչասարի բարձունքից իրենց աղոթքները կարողանան բարձրացնել առաստված։ Հայր մեր, որ հերգիս ես, Սուրբ Եղիցի անունքո, Եկեսե արքայությունքո, Եղիցին կամքո, որպես երկինս երկրի, Սաց մեր հանապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեջ, որպես եմ մեկ թողունք մերոց պարտաբանած, և մի տանիզ մեզի փորձություն, այն կրգյած մեզի չարեն, զիքոյ արքայություն, եզրություն և հարկ հավիդյան սամեն։ Բաժամադինյան Արենավակյան, Մոլորակ։ Այլ թեմա, մարաթոն դրամահավաքն այս տարի էլ կմեկնարկի Լոռու մարզում, ավանդույթի համաձայն Հայաստան համահայկական հիմնադրամը Հայաստանի և Արցախի հզորացման ուղղված այս նախաձեռնության սկիզբն ասարարում է հենց մեր մարզում։ Թեմայի վերաբերյալ զրուցել ենք Մարզպետանի աշխատակազմի ղեկավարի հետ։
Հայաստան համայնքական հիմնադրամն արդեն 24-րդ տարին կենսական կարևորության ծրագրերը կյանքի կոչում, ավանդական դրամահավաքներ կազմակերպում աշխարհի տարբեր պետություններում անցկացվող միջոցառումների միջոցով։ Գրեթե 40 դար այն իրարակելություն իրականացնում է Հայաստանում ու Արցախում։ Հեռուստամարաթոն 2016-ի նպատակն է հավաքագրված միջոցներով վերականգնել պատերազմի հետևանքով տուժած բնակավայրերը, ինչպես նաև կառուցել տներ անօթևան մնացած մեր հայրենակիցների համար։ Ես այս առումով ասեմ, որ քարորյա պատերազմից հետո մեր մարզ ևս Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանից ընտանիքներ եկան ժամանակավորապես բնակվելու։ Պետք է նշեմ, որ դրանցից մեծ մասը արդեն վերադարձել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, սակայն մասնավորապես այն գյուղերը, որոնք քարորյա պատերազմում մեծ ավերածություններ գրեցին, այնտեղ մենք բավականին մեծ խնդիրներ ունենք, և դրամահավաք մարաթոնի հիմնական նպատակն է վերականգնել այդ ավերված տները։ 2016-ի նոյեմբերի 19-ին Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում վաղ առավոտից մինչև օրվա վերջ կանցկացվի Լոռու մարզային մարաթոն դրամահավաք 2016-ը։ Լոռու մարզը միակն է, որտեղ նմանատիպ միջոցառում է կազմակերպվում։ Հեռուստամարաթոնին ընդառաջ հանգանակված ողջ հասույթն էլ կփոխանցվի նոյեմբերի 24-ին կազմակերպվելի համահայկական դրամահավաք մարաթոն 2016-ին։ Ես վստահ եմ, որ մեր հայրենակիցները, մեր լոռեցիները կունենան բավականին ակտիվ մասնակցություն։ Նախորդ տարի մենք հավաքագրել ենք 12,500,000 դրամ, մոտավորապես այս գումար, և հուսով եմ, որ այս տարի ևս բավականին բարձր մենք արդյունքներ կարձանագրենք, որովհետև ես վստահ եմ մի բանում, որ ճիշտ է, հաշվի առնելով սոցիալական ծանր իրավիճակը, բայց երբ որ մեր երկրի համար կարևոր մի գործառույթի դրամահավաք լինում, մեր ժողովուրդը դառնում է մեկ բռունցք, այդ թվում նաև մեր մարզը։ Այս փորձը մենք ունեցանք նաև քարորյա պատերազմից հետո, քանի որ քարորյայից հետո այդ օգնությունները համակարգում էր մարզպետարանը մարզպետի գլխավորությամբ, մենք ևս բավականին մեծ օգնություններ ուղարկեցինք Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Մարտակերտի շրջանի բնակավայրերի շենացման նպատակով նախաձեռնության համար բացի կանխիկ տարբերակը գործում է նաև փոխանցումով։ Տարբեր բանկերում բացել է հաշվե համարներ, որը ուրեմն մամուլում և մեր կայքերում տպագրված են, նաև մեր մարզպետանի Facebook-յան էջում, և մեր քաղաքացիները կարող են նաև իրենց փոխանցումները կատարել համապատասխան հաշվեհամարներին։ Այնպես որ այս անգամ ևս ես կոչ եմ անում մեր լոռեցիներին, մեր հայրենակիցներին ակտիվ մասնակցություն ունենալ մեր հայրենիքի շենացման մի մասնակի գործում։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Օրվա մշակութային պատկերը Թբիլիսիի հայկական թատրոնը հյուրախաղերով Հայաստանում էր ներկայացումների Վանաձորյան երկորն ամփոփել է Գոհար Մովսիսյանը։ Հայրիկ, դու անգամ վերջին շապիկ ես խմում։ Ես անգամ երեխա ունենալու իրավունք չունեմ։ Ո՞վ եմ ես։ Ոչ ոք։ Ոչինչ։ Ես չկամ աշխարհում, գոյություն չունեմ։ Իսկ ես շուտով 23 կգրամ։ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան և Թբիլիսիի Պետրոս Ադամյանի անվան դրամատիկական թատրոնների բարեկամությունն ավելի քան 40 տարվա պատմություն ունի, և ինչպես համոզված են թատրոնների գեղարվեստական ղեկավարները, այդ բարեկամությունը ընդմիշտ անխախտ կմնա։ Անձրև վաճառողը, մեղսունակները և սովորական պատմություն Թբիլիսիի հայկական թատրոնի մոտ 3 տասնյակ ներկայացումներից հենց սրանք բեմադրվեցին Վանաձորյան բեմում։ Երորյա շրջակայության մեջ ներգրավված էին թատրոնի երիտասարդ և միջին սերնդի 35 դերասաններ, նրանցից շատերը արդեն ծանոթ էին վանաձորցի հանդիսատեսի ջերմությանն ու հյուրընկալությանը։ Ես առաջին անգամ եմ Վանաձորում և տպավորություններս շատ լավն են, շատ ջերմ հանդիսատես ունենք, շատ լավ ընդունեցին մեզ, և դա ցանկություն է առաջացնում, որ մենք կրկին գանք և նոր ներկայացումներով փորձենք ուրախացնել ձեզ։ Եվ մենք ինքներս էլ ուրախանանք ձեզ հետ միասին։ Ամեն տարի մենք եղել ենք թատրոնով հյուրախաղերի Վանաձոր, կիրողականից ավելի հարազատ ասեմ, շատ եմ սիրում այս քաղաքը, շատ եմ սիրում այս հանդիսատեսին։ Հարազատներ եք դուք, ես չեմ կարող ասել, որ մենք հյուր ենք եկել, մենք եկել ենք մեր տուն։ Երորյա հյուրախաղերի վերջին ակորդը տրվեց 3 սովորական պատմություն ներկայացմամբ։ Թատրոնի խաղացանկում սա համեմատաբար նոր ներկայացումներից է բեմադրվում է 4-րդ անգամ։ Արտավազդ թատերական ամենամյա փառատոնում սովորական պատմություն ներկայացումը ճանաչվել է երիտասարդական լավագույն ներկայացում։ Սովորական պատմություն երիտասարդ զույգի մասին։ Թատերական ներկայացման մեջ գլխավոր դերակատարներից են կենդանական աշխարհի ներկայացուցիչներից ձին, կովը, շունը, խոզը, ակլորը, ովքեր վերահաստատեցին այն, որ կենդանիներն էլ ունեն զգացմունք։
ձևեր, որոնք շատ հաճախ ոչ միայն չեն զիջում, այլև ավելի վեհ են մարդկային սիմպատրանքներից։ Պատահական չէր, որ թատրոնից հանդիսականները հեռացան հուզված ու վառ տպավորություններով։ Ես ուղղակի հիացած եմ մանավանդ այսօրվա ներկայացումից։ Սկզբից մինչև վերջ հասկանալի էր ու տրամադրված էի մինչև վերջ լսելու։ Շատ շնորհակալ եմ բոլորից և ձեզնից։ Հետաքրքիր էր, շատ գեղեցիկ բեմականացում, շնորհակալ եմ բոլորից, շնորհակալ եմ Վայշա Ավերդյանից, որ այսպիսի գեղեցիկ միջոցառումներ և բեմականացումներ են ներկայացնում մեզ, հետաքրքիր էր, շնորհակալ եմ բոլորից, նույնպես ձերնից։ Տպավորությունը շատ մեծ էր, ճիշտ ասած սկզբում դեռ չէի հասկանում ինչի մասին է, ճիշտ ասած սկզբից դուրս այդքան չեկա, բայց հետո կոկորդս այդ հուզմունքից խեղդում էր, մինչև վերջ հուզված նայել եմ։ Բեմականացման ավարտին ադամյանցիները բեմ հրավիրեցին Աբելյանի անվան դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավար Վահե Շաբերդյանին, քանի որ ներկայացումը նվիրված էր վերջինիս 70-ամյա Հոբելյանին։ Տպավորված ադամյանցիների բեմական խաղով Վահե Շաբերդյանը խոստացավ, Թբիլիսիում որևէ բեմականացում անել այս թատերախմբի հետ։ Հյուրերն ու տանտերերը փոխանակվեցին նաև խորհրդանշական նվերներով։ Վանաձորի նման հանդիսատես մենք ոչ մի տեղ չենք տեսել։ Շատ լուրջ, շատ մտածող, շատ ջերմ հանդիսատեսում է։ Եվ կուզենայի, որ Վանաձորի բոլոր թատրոնի բոլոր ներկայացումները լեփլեցուն լինեն, որ դերասանները զգան, որ իրենց սիրում են, որ ծափը համապատասխան լինի այս դահլիճից։ Արմեն ջան, նախ հրաշալի դերասանախումբ ունես, միջին տարիքի և երիտասարդները հրաշալի են, նույնիսկ կարելի է նախանձել, սա մենք։ Անտարակուս նոր որակ կա։ Արմեն Բայանդուրյանը շտապեց ուրախացնել թատերասերներին։ Շուտով կսկսվի Թբիլիսի Պետրոս Ադամյանի անվան դրամատիկական թատրոնի շենքի շինարարական աշխատանքը, որը կտևի 1.5 տարի։ Թատրոնի շենքի նորոգումից հետո Աբելյանցիները կհյուրընկալվեն Բարեկամ թատրոնում։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Մելի Ազամբյուղն այսքանով սպառված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։